Ես ուզում եմ ձեզ մի անգամից ներկայացնել շատ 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 սիրված դերասանուհի հաղորդավարուհի Դիանա Մալենկոն, բայց մենակ կոնտակտներն ենք, չէ՞ նայն։ Կարող էի իմանալ այս հարցի պատասխանը, Աննա Ձվիկ։ Հա։ Չէ՞։ Ասանկա արիստոկրատիչնայա, տալանտլիվայի տակտիչնայա ու չորրորդ տողը, գիտես այդ երգը։ Չէ, կյանք։ Ես մեռա։ Ինչ պատասխանեց Սոֆին, դու հասկացա՞ր։ Հա, այն երգը, բեյմի շատ տարա տարա տարա։ Ես իմ հերոսն չեմ։ Զանգիր ասեմ, երեքշաբթի օրը, Armenia TV-ի եթերում։